հոգենորոգ օրը հայրապետական մեր գնահատանքն ենք բերում ձեզ եւ մեր բոլոր զաւակներին, ովքեր մշտապես, ինչպես եւ եկեղեցու դեմ իրականացվող դատապարտելի արշավի այս օրերին, իրենց անսակարկ սերն ու աջակցությունն են ցուցաբերում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին եւ Հայաստանեայց Առաքելական մեր Սուրբ Եկեղեցուն։ Միասնական աղօթքով հայցենք հաւատքի մեր հայր Սուրբ Գրիգոր Լուսաւորչի եւ Սուրբ Տրդատ թագաւորի բարեխօսությունը, որ Տիրոջ խաղաղությունը հաստատուի աշխարհում, ապահով ու անխռով լինեն մեր հայրենիքն ու աշխարհասփիւռ ժողովուրդը, միշտ առաջնորդվելով Սուրբ Էջմիածնից ճառագող աստուածապարգեւ հաւատով ու յուսով։ Աղօթենք Արցախի մեր քոյրերի ու եղբայրների համար, զօրակից լինելով նրանց նեղութիւնների ու դժուարութիւնների յաղթահարման գործում։ Աղօթենք Ադրբեջանի կողմից գերեվարուած մեր զաւակների ազատ արձակման, ինչպես նաեւ մեր երկրում յանիրաւի կալանաւորուած մեծանուն բարերար տիար Սամվել Կարապետյանի ազատութեան համար։ Խնդրենք Ամենակալից, որ իր Սուրբ Աջի պահպանութիւնն ու հովանին եւ քրիստոսադրոշմ Սուրբ Էջմիածնի առատ օրհնութիւնները միշտ տարածեալ լինեն մեր ազգի եւ հայոց աշխարհի վրայ։ Մեր Տէր Յիսուս Քրիստոսի շնորհները, սէրը եւ խաղաղութիւնը թող լինեն մեզ եւ ամէնքի հետ այսօր եւ միշտ եւ յաւիտեանս։ Ամէն։